Ուրեմն Զվարթնոցի շենքեր թաղամասի բնակչության ուշադրություն եմ հրավիրում այս տարածքին, այս հատվածին հիմա ինչ ցույց կտամ ձեզ։ Ինձ շատ հետաքրքիր է, տեսնես էս ում համար ա պահված, ում ա խոստացված այս հատվածները, որը կենտրոնական հատվածն ա, կանգառից ներքև պետք է այստեղ կանաչապատվի, նստարաններ, հանգստի վայր, բայց ոնց տեսնում եմ կամաց-կամաց ինչ որ ավտոտնակներ, գարաժ, ինչպես խոսակցականով ասում ենք, տեղադրում են, երկաթներ են ուղղակի այնտեղ գցում, տեղ են պահում, կամաց-կամաց էս գրավելով գնում է, ձեզ ա թվում, բախտները չի բերելու, չեմ թողնելու, այս հատվածում որևէ մեկին կամաց-կամաց կտոր-կտոր այս կենտրոնական հատվածները հանկարծ հատկացրեցիք, ամեկը իր համար ինչ որ բան պատրաստեց, իմ ձեռից չեք պրծնելու, ով ուզում ա լինի, հիմա ընտրություններից հետո կտեսնենք, այս հատվածը մեջ-մեջ եք արել արդեն, ես լավ հասկանում եմ ինչ եմ ասում, մի հատ նայեք ինչի մասին է խոսքը։ Ուրեմն այստեղ Զվարթնոցի շենքեր թաղամասն ա, կանգառի հատվածը, ամենակենտրոնական, մի հատ նայեք, արդեն մեջ-մեջ են արել, ես դա գիտեմ, զգում եմ, հասկանում եմ, տեղադրել են ինչ որ ավտոտնակներ երկաթյա, ինչ որ երկաթներ են արդեն տեղ դրել, վերցրել իրանց համար, ոնց որ ասում են մեջ-մեջ են, ահա արել, որը հաստատ չեմ թողնելու, սա կենտրոնական հատված ա, ոնց որ մեկը-մեկին խոստացել ա, ինչ որ չգիտեմ ինչեր կուզենան անեն այստեղ, այդպես գիտեմ ու այդպես զգում եմ, չենք թողնելու, սա կենտրոնական հատված ա, պետք է լինեն ծառեր, ծաղիկներ, կանաչապատում, նստարաններ, կանգառից իջնելուց հետո պետք է լինի գեղեցիկ տեսարան, բայց ոնց հասկանում եմ, ստեղ արդեն իրար մեջ են էլի արել, տեղեր են հատկացնում, չգիտեմ ինչ են անում։